Աղասի Արշակի Մկոյանը ծնվել 1960 թվականին Լոռու մարզի Լուսախյուր գյուղում, 99 թվականի հունվարի 12-ից նշանակվել է եւ առ այսօր հանդիսանում է Լոռու մարզի առաջին ազգային դատային դատավոր, աշխատել է 82-ից 92 թվականները ներքին գործերի նախարարության համակարգում, 92-ից 96 թիվը Գուգարքի Կայազորի զինդատախարությունում, ավագ քննի ճապա դատախազի օգնական, 97-ից 99 թվականների աշխատել է ՆԳՆ համակարգում զինված ուժերում, 99 թվականից, ինչպես ասացի, աշխատում է առաջին ազգային դատային դատավոր, ամուսնացած է, ունի 3 երեխա։